Այսօր Վրաստանի համար կարևոր եւ որոշիչ օր է, քանի որ անցկացում է խորհրդանական ընտրությունները ու վաղը արդեն հայտնի կլինի երկրի կառավարության նոր կազմը։ Ինչպես քաղաքի, այնպես էլ բոլոր գյուղերի ընտրատեղամասեր այս պահի դրությամբ բաց են ու անցկացվում են ընթացիկ ընտրությունները։ Ինչպես հավաստիացրեց Նինոց Մինդայի համար առաջին տեղամասային ընտրատարածքի նախագահ Լաուրա Վարժապետյանը, նրանք աշխատանքը սկսել են համաձայն Վրաստանի ընտրական օրենսգրքի։ Յուրաքանչյուր քաղաքացու համար այսօրը պարտավորեցնող է ու պատասխանատու քայլ, որով պայմանավորված է նրանց ապագան ու երկրի զարգացումը։ Այս նույն համոզմունքին է Նինոց Մինդայի թիվ համար առաջին ընտրատարածքի առաջին ընտրող Սրբուհի Սանամյանը։ Նույնիսկ ես ասեմ մի բան, որ արդեն գենդերային հավասարության այս տարում ընտրությունը անցնում է բարի լույս, ընտրությունը անցնում է թափանցիկ, ընտրությունը անցնում է շատ բարձր մակարդակով եւ իրոք այն դարին եւ այն մակարդակինի արժանի, ինչը պատրաստել են մեր օրենքը այս կյանքում։ Ժամը ուղիղ 8-ին այդքան սպասեցինք անհամբեր եւ ուղիղ 8-ին նոն-նոն, այդպես ասած, 00 բացվեց առաջի ընտրողի դեմ դռները եւ առաջի ընտրողը կատարեց իր ընտրությունը։ Եվ ինչ վերաբերվում է ժողովրդին, դա նախքին հարցումների եւ նրանց հետաքրքրությունները ապացուցեցին այն, որ նրանք պատրաստ են գիտակցորեն մոդենալ այդ հարցին եւ գիտակցորեն կատարել իրենց ընտրությունը։ Այս պահին իրենց ընտրատեղամասային աշխատանքներն են սկսել նաև քաղաքի համար 3 և Գորելովկայի ընտրատարածքները։ Ինչպես վստահեցնում են նախագահները, ընտրությունը ներկապահից ընթանում է հանգիստ պայմաններում։ Խորհրդանական ընտրություններին իրենց ակտիվ մասնակցությունը ցուցաբերեցին նաև Սակրաբլոյի նախագահ Սմբատ Գյուրեղյանը և վարչության պետ Գագիկ Կարսյանը, ովքեր իրենց բարեմաղթանքի խոսքերը հղեցին բոլոր ընտրողներին և ցանկացան արդար և հաջող ընտրություն։ Այս ժամին այսքան նման ռամասը կներկայացնենք կեսօրին։